Ես ուզում եմ ներկայացնել նախագծի ամենահզոր ձայնին, Աբրահամ Խուբլարյան, որ այսօր մեզ բոլորիս կզարմացնի։ Այս անգամ ներկայացնելու ենք Անդրեա Բոչելի «Մելոդրամա» երգը, գեղեցիկ համար լինելու, ուղղակի մի քիչ խնդիրներ կան ձայնից հետ կապված։ Ինչ է եղել։ Ոնց որ լրիվ ուրիշ մարդ երգի, այսինքն այն բորձերին լրիվ ուրիշ մարդ էր երգում, հիմա լրիվ ուրիշ մարդ։ Այսօր ինչ որ խնդիրներ կար Աբրահամի ձայնի հետ, այդ խնդիրները չէին նկատել։ Օկորտը ցավում է, այն բան է, ինչի։ Ձայնը շատ հոգնած, գեր հոգնած վիճակ է։ Ինձ պետք չէ այս ձայնով երգես։ Էրիկ շատ սիրում է։ Այս ոճի մեջ դեռ չեմ երգել եւ լսարանին ծանոթ է, սիրված է եւ շատ գեղեցիկ բեմադրություն։Աբրահամ ավելի արտիստիկ է դարել բեմում, Աբրահամ ավելի էմոցիոնալ է դարել բեմում, վերջի երկու համերգին, այս համերգին նա լրիվ լինելու է շատ տարբեր։ Questa mia canzone, inno dell'amore, te la canto adesso con il mio dolore, così forte, così grande. Questa melodia, inno dell'amore, te la canto a sé. Il mio destino amaro senza te. Corre, corre, corre.
melodramma che che canta senza te. Հետաքրքիր էր շատ համարը, գեղեցիկ էր, ոճային փոփոխությունը երգի մասով, նենց ինձ ուղղակի շատ հետաքրքիր է, կարող ես պատասխանել, ուզում իմանալ, ոնց որ այս պայծ սկսած դու այս ոճով ես շարունակելու երգել, թե սա ուղղակի ոնց որ էքսպերիմենտ արեցիք, նաև այսպես փորձեցիք ներկայանալ։ Երկուսն էլ, կներկայանամ երևի թե։ Ժամանակ առ ժամանակ այս ոճի մեջ սիրում եմ ուղղակի։ Չէ, հիմա երբ որ նախագիծը ավարտվի, դու այստեղ տարբեր ժանրերից քո երգած ընտրելու ես որևէ մեկը, որ քո սրտով է եւ ամենալավն է քո մոտ ստացում եւ որպես երգիչ արդեն երևի մի ժանրով ներկայանաս։ Ենթադրում եմ։ Չէ, ընտրելու եմ փոփ ժանրը, փոփ ռոք։ Փոփ ռոք, շատ լավ։ Ուրախ եմ քեզ համար շատ։ Շնորհակալ եմ։ Ես բանջարեմ եմ ասելու, շատ լավ էր ապրես։ Սիրտս հանգստացավ։ Աբրան ջան, որ թույն երկիչ ես, դրա մեջ կասկած չկա։ Տավաղուց ենք հասկացել, հենց առաջին օրվանից, որ եկել ես այստեմ։ Շատ լավ էր ամեն ինչ, շատ գեղեցիկ էր։ Վստահ եմ, կային զգացմունքներ, չնայած քո վրա այդպես էլ չարտահայտվեց այդ ամեն ինչը, երկի միջոցով հասավ մեզ, դե երևի թե ժանրից էլ է գալիս։ Ամեն դեպքում ես սիրում եմ, երբ նույն այս ժանրի մեջ ավելի համարձակ ու ազատ են լինում, մանավանդ որ դու pop երգիչ ես, դու սովորում ես կլասիկ բաժնում, կոնսերվատորիայում։ Ես սովորում եմ կոնսերվատորիայում ջազ էստրադա բաժնում։ Ուրեմն բրավո քեզ, հրաշալի ստացվեց քո ոճից դուրս։ Շնորհակալ եմ։ Ես ուզում եմ շնորհավորել քեզ, իսկապես շատ գեղեցիկ համար էր, զգացմունքների հետ կապված այսօր ես համաձայն չեմ երեկ հետ, որովհետև այսօր հենց այդ զգացմունքները կային, համ երգի միջոցով, համ միմիկայով, ես էլ եմ զգացմունքային, այսօր մենք մի գույների մեջ ենք, շնորհակալ եմ, դուք էլ, և այդ զգացմունքները միմիկայի մեջ, աչքերի մեջ, ամեն ինչի մեջ կար, և այնքան էր, որ շատ սիրուն էր, և համարը, և ձեր կատարումը շատ գեղեցիկ է, բելիսիմո սինյոր։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել զույգ եղբայրներին, Պետրոսին և Սամվելին, որոնք որ իմ մտածած, իմ մտահղացումը այսօր ներկայացրեցին և ես վստահ եմ, որ հասավ հեռուստադիտողին։ Աբրամը արդեն 3 համերգ է զգացմունքայինը ինձ համար, սկսած Շոմազ գողոնից, անցածին, երբ որ Սևակի երգներ երգում եւ այսօր մենք ընտրել ենք ինչու է այսպես, որովհետեւ իմ թիմում առհասարակ մասնակիցները առաջին փուլից մինչ այսօր գրեթե ամեն համերգի ներկայացել են տարբեր ոճերում, մենք փորձել ենք տարբեր ոճեր, ասինքն Աբրամը երգեց եւ հորովել, եւ այսօր ներկայացավ Անդրեա Բոչելի այս երգով, տարբեր, այսօր 6-րդ գալա համերգն է եւ նա ներկայացավ մոտավորապես 4 ոճերում եւ 4 ոճերում էլ փայլել է։ Շնորհավորում եմ քեզ, քո ելույթը… Շնորհակալ եմ, ձեր շնորհիվ իհարկե։ Շնորհակալ եմ Աստծուն, որ այդ տաղանդը տվել է քեզ, որ մենք բացահայտում ենք այսօր։ Շնորհակալ եմ։ Եվ կզարում ենք։ Խուբլարյան, Ռիչոմ Աբրամ, ծավ։ Աբրամ ջան, քո մասին իմացանք, որ կոնսերվատորիում ես սովորում։
Ինչպես եղավ ծանոթի միջոցով, ոնց էր էլի։ Ծանոթի միջոցով ոնց է։ Այսինքն այդ համակարգը դեռ աշխատում է։ Այո։ Եվ իրականում պարապելը մինչև ընդունվել է։ Ու պարզ է, եթե քո տաղանդի մարդ էլ պետք է ծանոթ խառնենք, այդ որ բաժնում ես։ Ջազ էստրադա։ Իսկ փորձել ես օպերա երգես։ Մի քանի ինչ այսօր։ Ну, օպերային գործեր, դասական գործեր փորձել եմ երգել։ Ու ոնց է ստացվում ժողովուրդ։ Աբրամ, այ նախագծի ավարտից հետո, հա, ոնց ես պատկերացնում քո ճանապարհը, ինչ որ իսկ հա ամեն մեկ ինչ որ բան գծում է, փորձում է ամենայն դեպս, հա, այ սա կանեմ, հետո սա կգնամ տուն կքնեմ մի քիչ։ Բայց մի տարի քնեցիր, հետո։ Չեն ուզում ասեմ ինչ նպատակներ։ Տեսահոլովակ երկեր ունեմ գրած, որ անպայման ուզում եմ հանրության ներկայացնեմ, դրանով կզբաղվեմ և ուզում եմ բենդ հիմնեմ իմ հետ միասին։ Եթե ուզում եք, որ Աբրամ Խուբլարյանը ունենա իր բենդը և տեսահոլովակներ բազմաթիվ, ուրեմն քվեարկեք նրա օգտի, նրա հերթական համարն է 01 Աբրամ Խուբլարյան! Իսկ ես հիշեցնում եմ քվեարկության կարգը. Յուքոմի, Բիլայնի, Վիվասել MTS-ի և Ղարաբաղ Թելեկոմի բաժանորդները կարող են հաղորդագրություն ուղարկել 10:55 կարճ համարին, նշելով իրենց նախընտրած մասնակցի հերթական համարը։ Քվեարկել կարող եք նաև Շանթ հեռուստաընկերության պաշտոնական կայքից, ինչպես նաև X-Factor4-ի Facebook-յան էջից։ Համերգից անմիջապես հետո կսկսվի քվեարկությունը։ Եվ կտևի ընդամենը 1 ժամ։ Յուրաքանչյուր երախոս համարից հաշվում ենք ընդամենը 1 ձայն։ Աբրամ Խուբլարյան, Անդրեա հերթական համարն է 01։ Ճանապարհում ենք։